Գաֆեսչյան արվեստի կենտրոնը շարունակում է Design Lab կրթական ծրագրի շարքը։ Այս անգամ ծրագրի թեման է թեյնիկը։ Design Lab թեյնիկներ ծրագրի առանցքում Ջերարդ Գաֆեսչյան հավաքածուի մաս կազմող թեյնիկներն են։ Կրթական ծրագրի մասնակիցները ծանոթանում են ցուցադրված ամենամեծ և ամենափոքր թեյնիկներին, որոնց շարքում կան քանդակ թեյնիկներ, մատանու, բաճկոնի տեսքով և այլ տարբեր ու յուրահատուկ նմուշներ։ Ինչ դուր եկավ նրա դեմքը և ինչքան ծիծաղալու է նա և վերևի փոքրիկ կափարիչը։ Ամբողջ հավաքածուով շատ-շատ տպավորված եմ, բայց հատկապես այս երկու թեյնիկների մասին ասեմ, որ հատուկ տպավորվեց Dolly Dimples այդ թմբլի կինը և հեղափոխության մեջ խրված այդ Մարիա Անտուանետան, որտեվ ինձ զարմացրեց, որ թեյնիկների միջոցով կարելի է պատմել մարդկության արատների մասին, ասենք այս դեպքում, թե ոնց Թագուհին կտրվում այն հասարակությունից ու ասում, որ եթե հաց չունեն, թող թխված ուտեն, իսկ մյուս դեպքում թե ոնց ժամանակի բարքերը, որոնք այսօր են նույնն են, մի քիչ են փոխվել, մարդու ֆիզիկական արատները ծաղրում են, բայց արվեստը ուժագրվում իրա մեջ դրանք ցույց տալու։ Այս բոլոր թեյնիկներից ես ելեցի սա, որտեղ շատ մաներ է, չկա լիսյանով թեյ խմել, բայց շատ եմ սիրում զարդեր ու ոսկիներ արծաթներ, դրա համար է սա ընտրեցի։ Ինչ շատ եմ երազում, որ իմ ծնունդին նվիրեն ոչ թե խաղալիքներ, այլ ցենց զարդեր սիրում։ Ես այս բոլոր թեյնիկներից սիրեցի այս նռնաթեյնիկը, որովհետև ես շատ եմ սիրում զինվորական բաներ, ու երբ որ մեր վրա հարձակվում են, մենք կարող ենք պաշտպանվել ինչ-որ բանով։ Կրթական ծրագրի միջոցով մասնակիցներն ուսումնասիրում են թեյնիկի պատմությունը, ինչպես նաև թեյախմության ավանդույթները տարբեր մշակույթներում։ Ծրագրի ստեղծագործական մասում մասնակիցները պատկերում են դիզայներական թեյնիկների իրենց տարբերակները։